92 թվականին դուրս եկանք Արցախից, շատ հրաշքով փրկվեցինք։ Եկանք թափառական ընկեր փողոցները, Ռոքուի տունը, Հարեվանի տունը, Հարսի հոր տունը, շատ ծանր վիճակ, այդ ծանր վիճակից դժվար պայմաններ էր էլի։ Մեկ էլ բան արեցինք, որ այդ Հարսի հերանք իրանց տունը վերցրեցին, վաճառեցին, մենք մնացինք դուրսը, դուրսը մնացինք հիմա, ես արդեն գնացի այդ այգիների մեջ, մի հատ ընկեր ունի, ասես կգա, կստեղ ապրեք, գնացի այդ այգիների մեջը, որ ես բան անեմ, ասենք բնակվեմ, իլ չհարցրեցի, որը ոնց կլնի, ասենք խոնա պայմանների մեջ, ես դա հիվանդացա, հինակոք հիվանդությունով, վերեցին ինձ վիրահատեցին, շատ ծանր, բան չկար, ասենք, ոչ մի հատ գոմի պես բաներ, հողի վրա, ականջ մտոտներ, օձեր էի տարածքում, շատ վատ, դաժե մենք օձերը տեսել էինք, շատ ծանր վիճակ էր, ատեից որտես ենք շատ, ես կամիսա պահանջեցի, դիակոնն ակազմակերպությունը, ասենք Հուսի Ավանը, Պարոն Ջամբազյանը, Աստված իրան օժտի, ես նրա կարելի ասել ցավը տանեմ, այդպես շատ լավ մարդիկ շատ լինեն, կամիսյան ուղարկեց, որ ես տիկնոջը շատ շտապ կարգով բերենք բան, թող վարձով մնա, օգնեցին վարձը, ես եկա ես վարձով տեղը, երկու տարի վարձը վճարեցին, բանը վիրահատության գումարս տվեցին, $1000 գումարի համար տվավ սնունդին, ես էլ շկաֆ չունեի, հագուստի պահարան չունեի, ոչ մի բան չունեի, ես գնեցի, կեսնից սնունդի գումար արեցի, գնում ենք բարեգործական ճաշարանը, ասենք ճաշ ենք բերում, գերմանական, ես ու երեխան դպրոցա գնում, իրա ճանապարհ գումարն էլ թաղապետարանն ա տալի, շատ շնորհակալ ենք, ընտանեկան նախկատության նպաստը 22000 դրամ, մեկ էլ որ վիրահատվել եմ, լիարդի հինագոգի համար 13000 էլ թոշակ եմ ստանում։ Հարուսի տեսուչը զանգեց դիկին Անուշը, բա ինչի է գնացել, ես հիմա ձեր նպաստը կկտրեմ, ասմա դու արդեն լավ ես ապրում, դու վիճակի ես գնաս Ռուսաստան, ես զանգեցի Իրան, ասեցի դուք իրավունք չունեք իմ նպաստը կտրելու, ինչա ես գերի եմ, իրավունք չունեմ, ես օտար երկի գնամ մի տեղ իմ հարազատներին տեսնելու, գումարը մեր թաղապետը տա, յոլա գնանք միջով տեսնում մեր վերջը ոնց ա լինում, ես ասեմ չեմ կարա, հիվանդ կինեմ, ես մրսում եմ, շատ ցուրտ ա ասենք այդ սենյակը, չեմ կարողանամ դիմանալ առանց վառելիքի, հիմա ասենք այդ մեր թաղապետը նոր օգնեց, որ մենք գնանք այդ վարձով տուն ապրենք, բա հետո բա վերջը մեր ոնց ա լինել, ինչքան կարելի ա այդպես վարձով ապրել, ես իմ անկյունն եմ ուզում, իմ երեխուն շատ եմ կարոտում, որ իմ երեխան իմ մոտ լինի, կամ տեղավորեն ժամանակա, որ ասենք հանրակացանի մեջ մինչև ասենք մեր մի հատ բնակարանը հատկացնեն, կամ էլ ես էսպիսի չեմ կարող ապրել, 25000 իստան վարձն ա, լույսն ու ջուրը հետը միասին կազմում ա 32000, ասել կոմունալ ծախսերին, այդ տված օգնություններ, իսկ վաղը մի օր հանկարծ, որ ասենք մի հատրաման դուրս գա, որ ես նպաստը վերանում ա, ին ոնց կլինի, ես ուղղակի ամբողջ ցավը դա ա, ես ուզում եմ բոլորն էլ ապրեն, բայց իմ ճիշտը չի անցնում, ասենք ես ա տեղեկանքը, որ ես որ թվին եմ եկել, որ թվին եմ դուրս եկել Արցախից։